գոնե տեղից հանկարծ չտուժեն։ Ձեզ եւ կարծում հանրությանը հետաքրքրող թեմաներից կլինի տաքսի ծառայության ոլորտը։ Մենք իհարկե փորձում ենք ամեն ձև իրազեկենք, բայց կարծես թե տպավորությունս այն է, որ այդքան էլ լավ մեր ասածը հանրությունը չգիտի, բայց ձեր կյանքում մի քանի բան է տեղի ունեցել եւ տաքսիստների կյանքում։ Նախ դուք որ հիմա բացեք Yandex, իր հետ է տեղի ունեցել, դրա համար իր անունն եմ նշում, ոչ թե գովազդառնում, Yandex-ի, այսպես ասած, app-ը, ու ուզենաք տեսնեք, թե ձեր ուղևորության գումարը ինչից է գոյանում, հենց հիմա կարող եք ստուգել, սխում եք այդտեղ գնի վրա եւ ինքը ցույց է տալիս, թե գինը ինչից է բաղկացած լինում, այդ որ էլ չտոն, անձրև, կարկուտ, տենց բաներով, որ բոլորը մեզ չասեն, ինչի գինը տենց եղավ, այնտեղ մի քանի կա մինիմում գին, կա, այսպես ասած, պահանջարկի սուրճը, հեսա սա կբացատրեմ ինչ է, եւ գնի գոյացման երկու կոմպոնենտ, մեկը ժամանակն է, մյուսը կիլոմետրը։ Այսինքն, եթե A կետից B կետ հասնելու ժամանակը կարճ է, այդտեղ կարճ է եւ քիչ է գումար գեներացում, եթե երկար է, ավելի բնականաբար շատ է։ Էությունը կայանում է նրանում, որ ըստ էության կիլոմետրը կարողանում է ծախսել կատարված ծախսերը այդ ուղևորության, իսկ ժամանակը արդեն, այսպես ասած, տաքսու վարորդի աշխատած գումարն է։ Իսկ ինչ է նշանակում այդ սուրճը, պահանջարկի սուրճը, այսինքն եթե մի ծառայության պահանջարկը էական շատանում է, գործակից էր կիրառվում, առաջ գործակիցը մինչև 4 անգամ կարող էր շատանալ, հիմա մենք սահմանափակել ենք, գրել ենք 3 անգամ, 2 անգամ ավելանալուց հետո այդ գումարը այլևս Yandex-ին չի գնում եւ ամբողջությամբ գնում է տաքսու վարորդին, իսկ մինչև 2-ը համամասնորեն է բաշխվում։ Մի կարևոր բան, Yandex ընկերության տրվող միջնորդավճարը ստարտում, ստարտ ամենա մատչելի տարբերակում, որը ամենաշատն է կիրառվում, քչացրեցինք եւ այդ վարորդի ծառայության փողը գնաց վարորդին, արդեն դրա պրեմիում բիզնես եւ մնացած դասերում բարձրացրեցինք դեպի Yandex, եւ մի հատ է բան կար, դուք տեսել եք, երևի պլյուս ծառայություն կար, որի իմաստն է, որ այն մարդիկ, ովքեր բաժանորդագրվում են դրան, այդ գումարը ինչ որ գումարի դիմաց իրանք ավելի զեղչային տարբերակով են կիրառում, այստեղ այդ cashback կոչվածն էր ամբողջությամբ այսօր վճարվում էր վարորդի կողմից, դուք գումարը մուծում էիք Yandex-ին, բայց այդ ամբողջությամբ վարորդի կողմից, որ ենթադրում էր վարորդը ավելի շատ տեղից ծառայություն ասեմ, մենք ամբողջությամբ փոխեցինք։ Ամբողջ գումարը այս պահին վճարելու է Yandex ծառայությունը, իսկ օգուտները ստանալու են եւ վարորդը եւ Yandex-ը, այսինքն գումարը տեղափոխեց։ Դու մենք երկու խնդիր ունենք, համ վարորդների հարցը պետք է կարողանային կարգավորել, այսպես ասած, համ մարդկանց սպառողի հարցը, դրա արդյունքում կարծում բավականին բալանսավորված է։ Չհաշված նաև այնտեղ այլ փոփոխություններ կան, դուք կարող եք ձեր մեքենան տեսնեք, թե ինչ մեքենա է գալու ձեր համար, արդեն ոչ թե փաստացի ընտրելուց, այլ ծառայություն ընտրելուց եւ մարդու հարմարության համար մի շարք տարբերակներ ու նաև վարորդների իրավունքներն ենք պաշտպանել, որտեվ ժամանակին հարց են բարձրացնում, բա մենք գնացել ենք, ասենք, բիզնես դասի ավտո ենք գնել, մեքենա ենք գնել, որպեսզի կարողանանք ծառայություն մատուցել եւ հետո կատեգորիայի փոփոխություն է տեղի ունենում, մենք ստե իրանց երաշխիքներ ենք տվել։ Կարծում եմ ինքը բավական հետաքրքիր փորձ էր ու հուսով եմ դա կյանքում շատ էական ազդեցություն կունենա եւ վարորդների կյանքում եւ քաղաքացիների կյանքում։ Հիմա մի փոքր խոսեմ շուկաների։